Ես Աբան եմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կապերի կենտրոնի աշխատակից է եւ ես իմ գործընկերների հետ պետք է օգնեմ ինքնամեկուսացված ընտրողներին մասնակցել ընտրություններին։ Այնպես որ եթե հոկտեմբերի 2-ին կլինես ինքնամեկուսացված այն ընտրատարածքում, որտեղ գրանցված ես եւ քո տվյալները համապատասխան գրետեսության տվյալների բազայում, անպայման պետք է իմանաս, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը տալիս է ընտրություններին մասնակցելու հնարավորություն։ Դրա համար պետք է կապ հաստատեք մեզ հետ սեպտեմբերի 25-ից 27-ին ներառյալ ժամը 10:00-ից մինչև 22:00-ին։ Քվեարկության օրը ստացիոնարում բուժվող եւ կարանտինային գոտիներում, ինչպես նաեւ ինքնամեկուսացված ընտրողներին կսպասարկեն հատուկ խմբեր։ Քվեարկության ընթացքում ընտրական վարչակազմի կողմից ամբողջությամբ կպահպանվեն սանիտարահիգիենիկ կանոնները։ Դիմում են կտրողներին եւ ներգրավված կողմերին, որ հետեւեն համավարակի հետ կապված բոլոր կանոններին։ Կապ հաստատեք մեզ հետ, ներկայացրեք դիմում եւ մասնակցեք ընտրություններին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով ընտրություններն անցկացնում ենք միասին։